Գայանե Սարգսյանը, Գայանեն աստղաբան, կառավարման հոգեբան եւ տրեյներ է։ Բարև ձեզ Գայանե ջան։ Բարև ձեզ սիրելի Վարդուհի, բարև ձեզ սիրելի հետևորդներ, ունկնդիրներ։ Ահա, Առաջին անգամն եմ հետաքրքիր եթերի, կարծում եմ, որ հետաքրքիր է լինելու։ Շնորհակալ եմ, որ ժամանակ եք տրամադրել, Գայանե ջան, գիտեմ, որ հետևորդների մեծ բանակ ունեք համացանցում, շատերը ձեզ լսում են, շատերը ձեզ հետևում են։ Այսօր մենք մի փոքր կփորձենք բացահայտել ձեր մասնագիտությունը, որովհետև մասնագիտությունը ինքնին մի քանի մասնագիտություն ունեք, բայց աստղաբանությունը ինքնին շատ հետաքրքիր է շատ շատերին։ Ինչի հետ եք դա կապում, ինչու են մարդիկ հետաքրքրվում այդ մասնագիտությամբ։ Նշեմ, որ առաջին մասնագիտությամբ անգլերենի մասնագիտ եմ թարգմանչի որակավորմամբ, բայց կյանքում մենք ունենում ենք անցումային փուլեր, չեմ ուզում ասեմ ճգնաժամային, բայց այդ անցումային փուլերում որոշակի իրադարձություններ են տեղի ունենում, որոնց պատասխանները սովորական գիտելիքների, գիտությունների շրջանակներում չես կարողանում գտնել։ Եվ արդեն եւ շատ-շատերը, ասեմ, սիրելի Վարդուհի, որ մենք խոսել ենք ժամանակին, որ Հայաստանում միջին եւ խոշոր բիզնեսի, եթե միջին բիզնեսն է 80%, խոշոր բիզնեսի մոտ 50% այդ ներկայացուցիչները բարձր այդ դասի, նրանք պարբերաբար արդեն իսկ շփումներ են ունենում, համապատասխան մենք Ձեզ հետ են շփվում։ Այո։ Ինձ հետ են շփվում։ Գիտեք, այսպես ասի, չէ՞, ոնց որ այսպես է դարձել, որ ես եմ իմ բրենդը, եթե ես ներկայացնում եմ, որ այս մարդուն կարող եք դիմել, չէ։ Հետևորդը անձը, որը դիմում է, ինձ հեռախոսազանգ է ունենում, պարտադիր միայն ձեզ մոտ ենք ուզում, այդպես է ստացվել։ Բայց կյանքի որոշակի փուլերում այնպես եղավ, որ ես առնչվեցի աստղաբանության հետ եւ ինձ հուզող հարցերի ես չեմ ուզում ասեմ 100% թողտ պերֆեկցիոնիստ չերևանա, բայց 90% եւ ավել այդ բոլոր հարցերի պատասխանները տալիս է աստղաբանությունը։ Գայանե ջան, ճիշտ եմ հասկանում, որ դուք ապրում եք, թարգմանչությամբ եք զբաղվում, ինչ որ մի իրադարձություն եղավ ձեր կյանքում, սկսեցիք հետաքրքրվել աստղաբանությամբ եւ այնտեղ գտաք պատասխաններ ու սկսեցիք արդեն զբաղվել աստղաբանությամբ։ Այո։ Ես թարգմանությամբ չեմ զբաղվել, բայց իմ հետաքրքրությունների ոլորտը տուրիզմն է։ Ես ինչքան որ տիրապետում եմ աստղաբանությանը, ինձ երևի կճանաչեն տուրիզմի ոլորտից, եւ ես նույնպես տիրապետում եմ տուրիզմի գործիքներին, այդ բոլոր ընթացակարգերը, որ նույնիսկ դեսպանատներ են անցնում, ուղղություններին։ Ես նաեւ այդ ուղղությամբ եմ ցանկանում խորանալ, բայց կյանքում այնպեսի իրավիճակ է, երբ որ այստեղ